Այս էր միջազգային երիտասարդական ծրագրի Վրաստանյան մասնակիցներն են վիրահայերի միություն հասարակական կազմակերպության հարկի տակ։ Իտալիան, Բելարուսը, Չինաստանը, Հորդանանը, Ավստրալիան, Կոստարիկան, Ղրղստանը, Հայաստանն ու Վրաստանը ներկայացնող երիտասարդներն այստեղ են խոսելու իրենց պատմությունից, աշխարհագրությունից, ազգային մշակույթից, ավանդույթներից և իհարկե խոհանոցից։ Հանդիպումը կազմակերպվել էր Վրաստանի տարբեր ուսումնական հաստատությունների նախաձեռնությամբ։ Իտալական պիցան, ավստրալիական կենգուրուի նշփերշիկը, բելարուսական աղանդերը, չինական խորհրդավորությունը, վրացական գինին ու հայկական լավաշը միջոցառմանը ներկայացվածի մի փոքր մասն է միայն։ Քանի որ մեր երկրում ասենք տարբեր ազգի մարդիկ են բնակվում և հարուստ է մեր երկիրը իր մշակույթով, ինչպես ազգային, այնպես էլ ազգային փոքրամասնությունների մշակույթով, հենց դրա համար այսպես ասած որոշեցինք, որպեսզի հենց ներկայացնենք մշակութային կողմը այս ծրագրի մասնակից ուսանողների ու մասնակից երկրների մշակույթը ներկայացնենք ու հենց մշակույթ խոհանոցին, ավանդույթներին նվիրենք այս հանդիպումը։ Այս էկը գլոբալ երիտասարդական կազմակերպություն է, որ զարգացնում է առաջնորդական հնարավորություններ տարբեր ծրագրերի միջոցով ուսանողներին ու շրջանավարտներին ներգրավում փորձի փոխանակման և միջազգային պրակտիկայի ծրագրերում։ Նույն ծրագրի շրջանակներում վիրահայերի միությունը կազմակերպում է չինարենի անվճար դասընթաց։ Այժմ ընթացքի մեջ է խմբի համալրումը, կարող են դիմել բոլոր ցանկացողները։